ճիշտ չի ասում։ Փողը միշտ էլ կարող ես ծախսես նենց բաների վրա, որ չես կարող իմանաս, էլի։ Բայց դե Փաշինյանը ինչ ասում, նա իր գրպանով է խոսում միգուցե։ Թոշակառու չի կարա ծախսի, էլի։ Տենց հա գալի, դե թոշակառուն չի գիտեմ փողն ինչ ա, կամ ոնց ա։ Լավ, թոշակառուին ասում ա, կանխիկ չլի ձեռը փող։ Քարտով։ Էդ թոշակառուն ի վիճակ չի տնից դուրս գալու։ Ինչ անի, ոնց օգտագործի այդ քարտը։ Տամ մեկ ուրիշին, տամ ձեզ, դուք էլ գնաք, այդ միջին 300,000 դրամ փող կա։ Գնաց ու գնաց։ Մի հարազատ էլ չեն տավերանա։ Մա, բա ոնց չի, մա, չի իմանում թոշակառուն թե ինչի վրա դե ծախսի, էլի։ Այ երկու ոտ ունեմ, կարım չեմ վերին կաղնեմ, մի մար բուժման կգնամ, մի բան կանեմ, ոնց չեմ գիտեմ թե որտեղ դենք ծախսի։ Կծախսենք, լավ կծախսենք, 10 չէ, որ 30 էլ տան կծախսենք։ Յուրաքանչյուր մարդ 10,000 չէ, 100,000 էլ կիմանա ինչա ծախսում։ Բոլոր մարդիկ գիտեն ինչի վրա են գումարը ծախսում։ Երևի ես նենց եմ մտածում, որ 10,000-ն էլ քիչ ա, էլի, վարձ հասնելու։ Ես տենց եմ հասկացել, թե չէ 1000-ն էլ, 100,000-ն էլ ցանկացած թոշակառու լավ գիտի, ոնց կծախսի, ինչ կանի, որտեղ, ոնց, հազար ու մի ցավի, դարդի տեր մարդիկ են, ոնց կարել է։ Նա այնքան ապուշությունն է ասում, որ այդ մեկն էլ իր հերթական ապուշությունն է։ Ոնց 10,000 դրամ տանք չի իմանա ծախսի։ Իսկ ինքը ոնց է կարամ իմանա, թե քանի միլիոն կարա ծախսի իր ուտելիքի համար։ Միլիոննի կարա ծախսի ուտելիքի համար, ինքը կարա այդքանը հաշիվ անի, իսկ թոշակառուն չի կարա հաշիվ անի, չէ՞։ 10,000 դրամը որտի ծախսի։ Ես այդ հաղորդումը լսել եմ, նրա ասածը իմ մոտ մեծ ազդեցություն ա թողել։ Ասում ա, ինչ ջեք աներ այդ 10,000 դրամը։ Էլ ինչ պատասխանեմ, եթե ղեկավարը այդ խոսքն ասում, մենք ով ենք այդ արանքը։ Ոչ մի դրական բան միգուցե ուրիշ ռայոններում լի, էս ռայոնում չկա։ Ինքն էլ էս գյուղի ծնունդ ա։ Էս չի նրա ասֆալտը։ Մարդ կարամ չքայլի։ Ոնց չգիտի։ Քաղաքացուն փող կա որ ծախսի, որ փողը լի, կգիտեն այն ինչի վրա ծախսի։ Չէ, սխալ է ասում։ Չէ, լավ էլ գիտի ինչի վրա ծախսի, այլ որ թոշակները բարձրացնի, լավ կլինի։ Հա, ճիշտ ասում։ Ժողովրդին խաբելով առաջ ա էլի։ Հիվանդներին տալիս ա 36,000 դրամ, 36,000 դրամը ոնց կարա ապրի, հա՞։ Ասեցեք, ինչ անի նա։ Փայ ա հավաքում էլի։ Բազար ա դուրս գալի, աչքը մնում ա ամեն ինչ ուտելիքի վրա։ 36,000 դրամով ինչ կարա ուտի, ասեցեք դե, ինչ կարա, նա կարա մի կիլո միս առնի ուտի։ Մսի հասրավ մարդիկ են։ Մինչև թոշակը բարձրացրել է, ինչ ամենայն հիմար բանն թանկացել է, լրիվ թանկացել, լրիվ, հա։ Կրկնակի, կրկնակի, եռակի, լրիվ թանկացել, ինչ անեն ժողովուրդը, մինչև թոշակը բարձրացնելը, էս 2 տարի է բարձրացնել, մինչև բարձրացնելը, արդեն բանը, լրիվ սննդամթերքը, ամեն ինչը լրիվ թանկացել է, մի քանի անգամ, եռակի, քառակի անգամ։ Փող ասա, ծախսելու դե այնքան կա, էսա, նայ, սրա վրա կծախսեմ։ Ծախսելու թե տեղ շատ կա, դու փող ասա։ Քրքրքորյան 40 միլիարդ փող ա ունեցել, ինչի վրա ծախսել։ Էն մարդ ծախսել ա, վերջը ունեցել ա, չէ, անդադ ստեղծել ա, ստեղծել ա, ունեցել ա։ Բայց 3000, 30-40 հազար թոշակով կարող է տեղ չչարել, որ ծախսես այդ փողը։ Գիտի, ոնց չգիտի, իրան պրոստը պետք չի, որ օգուտ բան ասի։ Կարա թոշակառուն ծախսի շատ լավ քարտով։ Ես քարտով եմ առևտուր անում, իմ օգուտն անում եմ ես։ Իմ 5000, 6000 դրամը ես առնում եմ։ Իսկ ենո որ գյուղում ապրում, նրանց խանութ մանութ չկա, նրանք չեն կարա։ Նրանց ձեռք չտալի։